Ռայսի, մենք պատերազմ չենք սկսի, բայց ուժով կպատասխանենք յուրաքանչյուրին, ով կհամարձակվի հարձակվել Իրանի վրա։ Փետրվար 2 2024 թ. Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին հաստատել է, որ իր երկիրը պատերազմ չի սկսի, այլ ուժով կպատասխանի յուրաքանչյուրին, ով կհամարձակվի հարձակվել Իսլամական Հանրապետության վրա։ Իրանի հարավում գտնվող Հորմոզգան նահանգի Մինաբ քաղաքում ժողովրդական ամբոխի առջև ելույթ ունենալիս Ռայսին ասել է։ Նա հավելել է, նախկինում նրանք սպառնալից արտահայտություններ էին օգտագործում Իրանի հետ և ասում էին, որ բանակցային տարբերակը դրված է սեղանին, իսկ այսօր նրանք դա չեն անում, այլ հաստատում են, որ չեն ցանկանում որևէ հակամարտության մեջ մտնել Իրանի հետ։ Ռայիսին շարունակեց. Իսլամական Հանրապետության ռազմական հզորությունը տարածաշրջանում անվտանգության բարձրացումն է։ Իրանի նախագահը հավելել է, տարածաշրջանի երկրները կարող են ապավինել այդ ուժին և վստահել տարածաշրջանում Իրանի։